Դատական բարեփոխումների առաջիկա 4 տարվա ռազմավարությամբ կառավարությունը առաջ գնալու փոխարեն նորից հետ քայլ է անում։ Վերջին շրջանում մոռացված անցումային արդարադատության քողի տակ իշխողները նախատեսել են հավաքել 1991-ի սեպտեմբերից ի վեր տեղի ունեցած բոլոր ընտրություններում մարդու իրավունքների խախտումների փաստերը, ուսումնասիրել դրանք ու վերականգնել պատմական արդարությունը։ Սա վկայում է այն մասին, որ անցյալի ուրվականից ազատում չկա ու որ ապագային միտված ոչինչ չկա։ Կարելի է սավորակել որպես հետհայացք դեպի անցյալին և նորից բավականին լայնածավալ ռեսուրսների վատնում անցյալի էջերը թերթելու։ Անցյալի էջերը թերթելու համար 2020-ի առաջին եռամսյակում կձևավորվի փաստահավաք հանձնաժողով։ Ընտրությունների քվեաթերթիկները ուսումնասիրելու համար կառավարությունը հավաքելու է հասարակության մեջ հեղինակություն վայելող անձանց, ովքեր են լինելու այդ հեղինակությունները կամ ինչպես են ընտրվելու, դեռ ոչ ոք չգիտի։ Ըստ իրավագետի, այսօր մեր պետական մարմինները պատրաստ չեն այս բնույթի ծանրաբեռնվածության։ Մտավախություն ունեմ, որ աշխատանքների կատվածահար լինել, որովհետև անդադար կյանքնել է առաջ ընթանում պետական։ Նախագծի տպավորությունն է, որ կառավարությունը չի հաշվարկել նախագծի օգտակար գործողության գործակիցը, կամ էլ հաշվարկել է ու նախընտրել միջոցների մեծ մասը վատնել անցածի վրա։ Ես որպես մասնագետ ավելի կցանկանայի, որ դեպի ապագային միտված գործողություններին մեծ ներուժներ դնել, քան անցյալի կոպիտ ասած վերքերին անդրադառնալ։ Այդուհանդերձ իշխողները որոշել են թարմացնել եղածը ու ըստ արդարադատության նախկին նախարար Արփինե Հովանիսյանի երիտասարդ իրավաբանների մի խմբի ենիչերների հոգեբանությամբ հանձնարարել են կատարել անհասկանալի առաջադրանքները։ Եթե ինչպես իրենք են նշել, հատուցում են տալու կամ վերականգնելու են խախտված իրավունքները, ապա Վազգեն Մանուկյանը 1996 թվականի ընտրությունների վերաբերյալ իհարկե հետաքրքիր փաստեր կներկայացնի։ Այսինքն կարելի է շատ արագ կերպով շրջել պատմության անիվը, վերականգնել պատմական արդարությունը և Վազգեն Մանուկյանը կզբաղեցնի Հայաստանի նախագահի պաշտոնը։ Աքսաննա Հայրապետյան, Հայկ Խլախյան, Հայլուր։